Այսօր Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի ընդհանուր իրավասությունների առաջին ատյանի դատարանը մեղավոր ճանաչեց զինծառայող Մանվել Հազրոյանին 2010 թվականին Լեռնային Ղարաբաղի զորամասերից մեկում 4 զինվորներին սպանելու եւ 3-ին վիրավորելու համար ու դատապարտվեց ցմահ ազատազրկման։ Մահվան ելքով միջադեպի պատճառը զինվորների միջև ծագած վեճն էր, որն ըստ առաջադրված վարկածի ծագել էր ականջակալների պատճառով։ Հազրոյանը դատարանում խոստովանել է իր մեղքը։ 20-ամյա Մանվել Հազրոյանը ծնունդով Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզի Նալբանդյան գյուղից է։ Նա իր պատիժը կկրի Նուբարաշենի քրեակատարողական հիմնարկում։ Հազրոյանը կլինի Հայաստանի 101-րդ ցմահ դատապարտյալը։ Oh!